Վերածնունդ մրցույթ փառատոնն այս տարի անցկացվում է ընդդեմ ցեղասպանության, ընդդեմ պատերազմի խորագրի ներքո և նվիրված է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի և հայրենական մեծ պատերազմում ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 70-ամյակին։ 2009 թվականից անցկացվող մրցույթն այս տարի կմեկնարկի Գյումրիում ապրիլի 15-ին։ Մասնակցության հայտ է ներկայացրել 37 երկրներից 2800 երաժիշտ։ Սահմանված է մրցանակային 14 անվանակարգ, իսկ ժյուրիի կազմում ընդգրկված են արվեստի 85 գործիչներ 20 երկրներից։ Նախաձեռնության նպատակն է դասական և ազգային երաժշտության հանրահռչակումը։ Կայացած մի փառատոն, որի անունը միգուցե անվանումը տարիներ առաջ այլ ձևով էր ընկալվում և լրիվ այլ ձևով է ընկալվում այս տարի։ Հարյուրամյա ցեղասպանության հարյուրամյա տարելիցի ընթարաջ, երբ մենք այլ ձևով ենք մեկնաբանում այդ հասկացությունը վերածնունդ և այլ բովանդակություն ենք դնում դրա մեջ։ Անցյալ տարի մեր փառատոնին մասնակցած էին 33 երկիրներ, այս տարի մեր փառատոնին մասնակցած են 36 երկիրներ, միջազգային օրենքով այլևս ավելի ճանաչված գլխավոր, և մենք ուրախ ենք, որ այս աճը միշտ գա և պիտի լա։ Շատ երկրների զանգահարում են և հարցնում են, թե ինչ պետք է անենք, ինչ ենք հետներից տանելու Գյումրի։ Ես չեմ կարողանում հասկանալ, եթե Երևանից հրավիրում եք ինչ-որ մեծ լուրջ միջոցառումների, առանձնապես հետաքրքրություն չկա, բայց Գյումրի հետ կապված ինչ չեմ հասկանում, ինչ եք անում իրաց Գյումրիում, կարին է, որ